Մի հատ սրանց նայեք, էլի, ժողովուրդ։ Բա երաժշտությունը դրած, Ամուրսալի վրեժառուները կինոնկարից։ Հələ էս խղճուկների խմբին նայեք։ Ուրեմն, ինչ եմ ուզում ասել։ Ինքը թող ժապավեն անդադ պտտվի, ես ձեզ մեկնաբանեմ։ Ուրեմն սա էս կեղտաբերանի համակիրներն են, հələ մի հատ սրանց դեմքերին նայեք, նայեք, կարող է բարեկամ ունեք մեջները, մեր ունեք ստեղ, հələ էս տարիքով տղամարդկանց կանանց նայեք։ Էս 20 հոգին են, 20 հոգի են, 40 հոգի են, վերցրել են մեր փառաբանծ եռագույնը, խփել են իրանց կրծքավանդակներին, մեջքներին խփել են այդ կեղտաբերանի նկարը, հələ նայեք, էլի։ Սա, սիրելի ժողովուրդ, Լոս Անջելոսում խրատամավորված կեղտաբերանների, ուրեմն, ժեխն է։ Կեղտաբերանին, ուրեմն, հավակնող, սիրող ժեխը։ Սրանք ոչ մեկը սրանցից չի աշխատում։ Հիմա այս երիտասարդների կամ տղամարդկանց մեջ էլ որ ման գաս, երևի կեսը կարող է անօրինական են երկրում, թե ոնց են եկել մտել են, այ սրանք որ կան, չէ՞, այս խումբը, ուրեմն սրանցից ոչ մեկը չի աշխատում, որովհետև Միացյալ Նահանգներում աշխատող մարդիկ չեն կարող իրանց հոգսերը, վճարումները կոմունալ թողեն ու սենց օրերով գնան ընկնեն ինչ-որ բոշի պես, այս պլակատները առնեն, գնան ընկնեն, այն օրը գնացել էին, ընկել էին, ուրեմն, Լաս Վեգաս քաղաքը, ուրեմն, աշխարհի խաղատների կենտրոնը։ Ուրեմն այդ աշխարհով մեկ եկած այդ բաները, ուրեմն զբոսաշրջիկները, տեղական ոստիկանները նայում են սրանց դեմքին, Լաս Վեգասով շրջում են, ինչ-որ բղավում են՝ «Հայեր, միացեք, Վարդան Ղուկասյան» եւ այլ, եւ այլ։ Այս մարդիկ նայում են, ասում են՝ «Այս վայրենիները ովքեր են», ընդհանրապես երբեմն իհարկե օտար երկրներում, երբ որ փոքր, ուրեմն մի ազգաբնակչություն մի ցույց բան անում, միշտ մեր երբեմն զարմանք առաջացնում, էլի, որ եկել եք մեր երկրում, ապրում եք եւ այլ, եւ այլ, սպանիկ թողիկ, էլի, ձեր պրոբլեմներով ձեր դրոշակները առնում եք, սաղորը ֆրֆռում եք։ Հիմա սրանք են, ընկել էին Լաս Վեգասում, ժողովուրդ գնանք, փրկենք, բան, ինչ որ հայեր միացեք, Վարդան Ղուկասյան եւ այլ, եւ այլ, Վարդան Ղուկասյան պետք է ասեն կեղտաբերան, ոչ թե Վարդան Ղուկասյան։ Մի հատ ուշադիր նայեք այս դեմքերին, էլի, կարող է իսկականից ձեր ընտանիքի անդամ ունեք, բան ունեք, հələ նայ, էլի։ Նորից եմ ասում, սրանք սաղ Ամերիկայի վզին նստած զրեակերներ են, ոչ մեկը սրանցից չի աշխատում։ Սրանք բոլորը մենակեղծ գումարներով ապրող մարդիկ են, որտեղ աշխատող մարդ, ազնիվ մարդը, խելացի մարդը, ընտանիքի տերը սենց բաներով չի զբաղվի։ Գլուխներդ պտտվեց։ Մի հատ պաուզա տամ, նոր շարունակեմ, որ շատ չնայեք այս կեղտերին։ Ուրեմն, ինչ են անում, ուրեմն վերջի, գիտեք, մի քանի օր առաջ, ուրեմն, Ամերիկայի Միացյալ Նահանգների արևմտյան ափի հայերը, ինչպես միշտ ապրիլի 24-ի ցույց էին կազմակերպել թուրքական, ուրեմն, կոնսուլատի դիմաց, բողոքի ակցիա, և ինչպես միշտ, որ ասենք, չենք մոռանա եւ այլն, գիտեք, ինչպես միշտ արվում է, վաղը կիրակի օրը տեղի է ունենալու նման միջոցառում Նյու Յորք քաղաքում, Times Square-ում։ Հիմա սրանք վերցրել են, ուրեմն, այդ նկարահանումները, այս VG է կոչվում, կամ այնտեղ ինչ որ կա, ինչ որ VG, թե ես իմ Վարդան, ինչ էր անունը, Ղուկասյան կուսակցություն, թե չգիտեմ, էլի ժեխերի բանակն է փոքրիկ, որովհետև սրանց համար սրբություն չկա, հայ ցեղասպանության 110-ամյակը, 110-ամյա տարելիցը նշելու, մասնակցելու, վերցրել են մեր հայության ցույցի ժապավենը նկարահանման, տեղադրել են իրենց կայքում, որպեսզի տպավորություն ստեղծվի, որ նայեք, Վարդան Ղուկասյան կոչված կեղտաբերանին աջակցողների թիվը որքան մեծ է։ Իրականում, եթե դուք ձեր աչքով ընկնի այդ տեսագրությունը, իմացեք, դա ապրիլի 24-ին տեղի ունեցած, ուրեմն, թուրքական եւ ադրբեջանական կոնսուլատների դիմաց տեղի ունեցած ազնիվ հայրենասեր հայերի բողոքի ակցիան էր, ցույցը։ Այս կեղտաբերանին համակիրների եւ, ես չգիտեմ, պաշտպանների հետ ոչ մի կապ չունի։ Սրանք այս է, այս խղճուկների խումբը։ Ես կուզենայի մի հատ Ամերիկայի Միացյալ Նահանգների, ուրեմն, համապատասխան մարմինները, մի հատ գան սրանց ստուգեն, սրանցից ով է երկրում օրինական, ով է Մեքսիկայի անապատներով ներխուժել, ով է ինչ որ, ես չգիտեմ, եկել է ինչ որ ընտանիքի միացումով կամ բան, այսպես բոլորին պետք է վտարեն Ամերիկայից, որտեղ սրանք ձրիակերների բանակն է։ Սրանցից ոչ մեկ չի աշխատում, սրանք սաղ թոշակների վրա նստած են, կեղծիքների վրա նստած են, հələ մի հատ նայեք, էլի դեմքերին նայեք, կարող է ճանաչեք մեկին, զանգեք, մի հատ թքեք, մերեք, ասեք՝ այ Պողոս, այ Պետրոս, այ ես չգիտեմ, Դոնարալ, Ամալիա, եսիմինչ, հարևան, մորքուր, տատիկ, չես ամաչում, դու սրանց հետ ինչ գործ ունես, դու ստեղ ընդհանրապես ինչ գործ ունես։ Մի հատ էլ, երկու հատ էլ եզ ունեն, գիտեք, 2 մետր բոյով 140 կիլո քաշով, սենց մալականի մորուքն էլ կապած, գիտեք, դրանց ղեկավարներից է խոսում են։ Այնպես որ, սիրելի հայ ժողովուրդ, սա է այս կեղտաբերանի, ուրեմն համակիրների փոքրիկ խումբը։ Սա ոչ մի կապ չունի ապրիլի 24-ը նշող խմբի հետ։ Նայեք եւ հիշեք սրանց դեմքերը, ճանաչեք սրանց, թքեք ու մրեք, քարկոծեք։ Սա մեր ազգի, ինչ ասեմ, ամոթն է, ես չգիտեմ, բառ չեմ գտնում, որ ասեմ, էլ այն ժեղ, որ ասում են, այս էլ ժեղն է, որ գտել են իրանց համար մի հատ կեղտաբերան սեռամոլին աստվածացրել են ու ընկել են դրա հետևից։ Այդքանը։ Ամենայն բարի Տեր բոլորիդ։